Հոկտեմբերի 17-ին Գյումրիում կայանալիք տիմ ընտրություններին ընդհարաջ հերթական հարցախույզն են իրականացրել քաղաքացիների շրջանում։ Գյումրեցիների կարծիքներն իրարամերժ են։ Չեմ որոշել, բայց նայում եմ, էլի վերցնում եմ իրենց բուկլետները, տեսնեմ ում եմ ընդրելու։ Դեռ չեմ որոշել, բայց անպայման կմասնակցեմ։ Դա ազգանունը չդեմ, բայց իմ քայլը ապագակա։ Չէ։ Ուժը ժամանակից չի հերիքում։ Իմ քայլը աբագա ունի Հայաստանը։ Պարսեղյան։ Հովանես Հարությունյան։ Շատ բաներ է արել, շատ լավ գործեր է արել մեր քաղաքի համար։ Եվ գտնում եմ, որ նա է արժանի։ Երևի Բալասանյան դաշտիկին ունեմ այդ կարծիքնոր կարելի ընտրել, որովհետև կարծեք թե ինչ որ տեղաշարժեր եղել է, ճիշտ է, շատ քիչ ծեծ շապով ու բանով։ Վարդանը 5 համարը։ Հովանես Հարությունյանը իմ քայլի։ Դա երիտասարդ է, փորձ ունի։ Սաղ մեգը ի՞նչ նախընտրեմ, Ազիզ ջան։ Սաղն է մեգը, մեգը մեզի օգուտ չկա։ Որոշել եմ ոչ չմասնակցեմ։ Ինչի՞։ Հիասթափված եմ շատ ամեն ինչից։ Սոցապահին բանոր կա աշխատող է։ Դոր։ Արդակ Մարզիրոսյան։ Արդյոմ Գոգասյանն եմ ընտրելու։ Չորրորդ համարը։ Մարզպետի։ Մեր տեխնացում Վարդան Գրիգորյան, հա։ Ճիշտ է, հա, երևի թե։ Բոլորն էլ լավն են, թող լինի արժանումը, որ մեր քաղաքը ավելի ճաղկի, բարգավաճի։ Ում են դրեմ, աղջիկ շատ, սաղ նույն բանն են, սաղ նույն մեկը բետի բարեկամն է։ Հովանես Հարությունյան, ես իրեն եմ նախընտրում, իրա ծրագրերը դուրս գալիս է, ինչ որ ինքը ծրագրեր ասում, դուրս գալիս է, դրա համար նրան եմ նախընտրում։ Սամսոնյան Վարդգեզին տենդրեմ, ինքը շատ լավ տեխնազու է։ Կերտան տենդրենք, ումով պետք է։ Կուզենք, որ մեր Գյումրի քաղաքը շենանա, լավ եղնի։ Ընտրությունների կնալու եմ, ընտրելու եմ քաղաքացիական պայմանագրի տեխնազու, նախկին մարզպետի։ Այսինքն հիմի էլ է, չի նախկին չէ։ Հա։ Մենք տեսել ենք վադը, շատ հավանական է, որ համակրենքը հմիկվանին։ Իրանց թերություններով հանդերձ, համակրենքը, որովհետև մեկ չեմ արդարություն, մակրություն կտեսնի։